2016 թվականի ընթացքում պետական գույքի օտարումից ստացված միջոցները կազմել են 6 միլիարդ 859 միլիոն դրամ, 2015 թվականի ցուցանիշների համեմատ այն ավելացել է 4 միլիարդ 422 միլիոն դրամով։ Պետական գույքի մասնավորեցումից ստացված միջոցները կազմել են շուրջ 50 միլիոն դրամ։ Անցյալ տարվա ցուցանիշին սա փոքրինչ զիջում է, քանի որ մասնավորեցման ցանկում արդեն գիտեք, որ եւ ընդհանրապես մասնավորեցման ենթարկվող ընկերություններ շատ քիչ են մնացել։ Պետական գույքի վարձակալությունից փաստացի պետական բյուջեի մուտքագրվել 221 միլիոն 227 հազար դրամ, նախատեսված 192 միլիոն 400 հազար դրամի փոխարեն։ Պետական սեփականություն հանդիսացող շենք շինությունների տանիքներին եւ ձեղնահարկերում կապի սարքավորումների տեղակայման եւ սպասարկման պայմանագրերից պետական բյուջեի մուտք եղել 83 միլիոն 944 հազար դրամ, անցած տարի փաստացի մուտքագրվել է 61 միլիոն 871 հազար դրամ, հողերի կադաստրային արժեքի վճարումներից պետ բյուջե մուտք է եղել 38 միլիոն 578 հազար դրամ։ Բյուջեի մուտքերը 2016 թվականին ընդհանուր առմամբ կազմել են 7 միլիարդ 252 միլիոն դրամ, որից պետական բյուջեի փոխանցվել 4 միլիարդ 477 միլիոն դրամ եւ համայնքային բյուջեներ 2 միլիարդ 711 միլիոն 629 հազար դրամ։ ՊՕԱԿ-ների բյուջեներ, պետական ոչ առևտրային կազմակերպությունների բյուջեներ 64 միլիոն 103 հազար դրամ, սա միայն ալեհավակների գումարն է։ Վերջին տարիների պետական գույքի մասնավորեցումից, օտարումից եւ վարձակալությունից ուրեմն ստացված միջոցների վերլուծությունը վկայում է, որ եթե մասնավորեցումից մուտքերը պակասել են, ապա վարձակալությունից, օտարումից, ընդհանուր առմամբ պետական գույքի շրջանառությունից նման մուտքերը բավականին ավելացել են եւ սա եւս վկայում է մեր ուրեմն իրականացված ծրագրերի մասին։ Մեր օժանդակությամբ գյուղական բնակավայրերում գործող առողջապահական մի շարք հիմնարկներ, որոնք, եթե հիշում եք, դրանք ամբուլատորիաներ էին, վերակազմակերպվել են եւ դրանք ստացել են պետական ոչ առևտրային կազմակերպությունների ուրեմն կարգավիճակ։ Այսօրվա դրությամբ լուծարման գործընթացում է գտնվում 22 կազմակերպություն։ Այս տարի լուծարվող կազմակերպություններում մարվել է շուրջ 52 միլիոն 629 հազար դրամ կրեդիտորական պարտք, իսկ վերջին տարիներին լուծարման դաշտի կանոնակարգման արդյունքում մարվել է շուրջ 390 միլիոն դրամ կրեդիտորական պարտք, սրանք հիմնականում կուտակված աշխատավարձերն են։ 16 թվականի ընթացքում պետական գույքի հաշվառման բազայում վերահաշվարվել է պետական սեփականություն հանդիսացող 8548 միավոր անշարժ գույք, ընդհանուր մակերեսը 8 միլիոն 2000 ուրեմն քառակուսի մետր։ Այս տարի հաշվառված անշարժ գույքը ավելացել է 566 միավորով։ 16 թվականի ընթացքում կառավարության որոշումներով Ադրբեջանից բռնագաղթած եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստացած 14 ընտանիքների սեփականաշնորվել են իրենց բնակելի տարածքները եւ եւս 44 ընտանիքի նվիրատվությամբ հատկացվել են իրենց սենյակները։ 11 թվականից առ այսօր մայրաքաղաքի եւ մարզերի հանրակացաներում բնակվող 366 ընտանիքի սեփականության խնդիր է լուծվել, որից 253-ը նվիրատվության, 113-ը սեփականաշնորման ճանապարհով։ Շահառուները 913-ն են, նրանց հատկացված սենյակների թիվը 407։ 16 թվականի ընթացքում վարչության աճուրդի կենտրոնի միջոցով վաճառքի է ներկայացվել 1324 լոտ, որից 514-ը տրանսպորտային միջոց, 42-ը լուծարվող ընկերությունների գույք, 766-ը այլ շարժական գույք։ Վաճառված տրանսպորտային միջոցների կատարման տոկոսը 2015 թվականի համեմատ աճել է 31% և կազմում է 53%։ Այս պահին
կարող եմ ձեզ տեղեկացնել, որ ուսումնական կենտրոնի ընդունման հանձման աշխատանքներն են դեռևս իրականանում, ֆինանսների նախարարությունից գիտեք, որ ՊԵԿ-ը երբ որ առանձնացավ, այդ ուսումնական կենտրոնը նորից ամրացվեց պետական եկամուտների կոմիտեին, հա, ՊԵԿ-ը այս պահին ընդունում է ֆինանսների նախարարությունից, այնուհետև մենք կընդունենք պետական եկամուտների կոմիտեից, իհարկե դա ամրացվել է պետական գույքի կառավարման վարչությանը, բոլոր տարբերակները կապված ուսումնական կենտրոնի հետ մեր համար քննարկելի է, եւ արձակալությունը, եւ հավատարմագրային կառավարումը, եւ ուրեմն այդ գույքի օտարումը, բայց ես հավաստիացնում եմ ձեզ, որ բոլոր դեպքերում ինչ լուծում էլ որ դա ստանա, պետությունը ոչ մի լումա չի կորցնի։ Հավանական այդպիսի գնորդ կամ ցանկացող այս պահին գոյություն չունի։ Ասեմ, որ մենք այո, առաջի անգամ մենք տրանսպորտի կապի նախարարությունը հանեցինք աճուրդի, ինչու համար հանեցինք աճուրդի, որպեսզի հետագայում ըստ էության խոսակցություններ չլինեն, որ ուղիղ ինչ-որ գնորդ են գտնում և այդ գնորդներին են վաճառում։ Մենք հստակ դրեցինք աճուրդի այդ շենքը, որպեսզի բոլոր ցանկացողները, որոնք որ կուզենան, մասնակցեն այդ աճուրդին։ Աճուրդը բնականաբար չկայացավ։ Իսկ գինը ես չեմ կարծում, որ շուկայական արժեքը այդ գնից բարձր է այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Դուք գիտեք, որ նույն գործարքը մենք իրականացրեցինք արտգործնախարարության շենքի հետ, մենք ընդամենը 14,000-ից մի փոքր ավել քառակուսի մետր գույք օտարեցինք և ձեռք բերեցինք 30,000-ից ավել քառակուսի մետր շենք, որտեղ այս պահին տեղակայված են մեր 5 գերատեսչությունները։ Եվ իմիջայլոց ասեմ, որ նույն արտգործնախարարության, եթե միայն կոմունալ ծախսերում ենք, մենք այդ վերլուծություններն էլ ենք արել, եթե նախկինում ԱԳՆ-ի շենքում, չգիտեմ, մոտ 100 միլիոնից ավել մոտ կոմունալ ծախսեր կար, դա 3-4 անգամ այս պահին իջել է արդեն այդ ծախսը։ Ես իմ կարծիքն եմ ասում, իմ մասնագիտական որակումները պիտի չլինեն, դրանք ավելի շատ պիտի մտածեն երևի թե ճարտարապետները, ես կարծում եմ, որ Հանրապետության հրապարակը ըստ էության պիտի ավելի զբոսաշրջային կենտրոնի վերածվի, և դրանով բնականաբար նաև կենտրոնը որոշակի առումով կբեռնաթափվի։ Մարդիկ, երբ որ կլինեն առաջարկներ կան, իսկ ինչու ոչ, իհարկե լավ կլինի, որպեսզի առաջարկողները առաջարկեն հենց հյուրանոցային համալիր կառուցելու ուրեմն ծրագրեր։ Ինչ է բացառվում, այդ ձեր նշած բոլոր բացառությունները բացառվում են այդտեղ, իհարկե հնարավոր չէ գիշերային ակում կառուցել, ընդամենը հարցն է ծիծաղելի։ Կան որոշակի առաջարկներ, բնականաբար այս պահին այդ առաջարկների մասին ես խոսելու իրավունք չունեմ, որովհետև դա իրենց նաև գաղտնիքն է։ Ինչը որ վերաբերվում է Դվին հյուրանոցային համալիրում, Դվին հյուրանոցային համալիրը ոչ թե չի կատարել իր պարտավորությունները, այլ կատարել է ամբողջությամբ, նաև մոտ $13 միլիոն ներդրումային պարտավորություն ուներ, որը որ կատարել է, բայց քանի որ ծրագիրը մեծ է, ավարտի չի հասցրել այդ $13 միլիոն այդ ծրագրով, և հիմա մեզ առաջարկել է կառավարությունը ընդհանուր առմամբ ընդհանուր $100 միլիոն ներդրումային ծրագիր։ Այս պահին այդ ծրագիրը կառավարությունում քննարկվում է, այս պահին մենք չունենք նմանատիպ ներդրողներ, որոնք որ չեն կատարել իրենց պայմանագրային պարտավորությունները։